Շնորհակալ նախաձեռնողներին այս անչափ արդիական և վարդյանների արդիականություն ունեցող թեմայի շուրջ հանրային քննարկում կազմակերպելու համար։ Ես կարծում եմ, որ մենք հիմա գտնվում ենք այնպիսի մի իրավիճակում, որ պետք է մի կողմ թողնենք ամեն տեսակի հուզականություն, ամեն տեսակի թվացյալ արժեքներ, որոնք մի մասը ջախջախվել են ունեն, և խիստ պրագմատիկ դաշտում փորձենք կայացնել որոշումներ և այդ որոշումները կայացնենք հնարավոր օպերատիվությամբ։ Այսօրվա թեման դա Արցախի և Սյունիքի կորուստն է և դա հետևանքն է։ Դրեք մի կողմ ամեն տեսակի էմոցիաներ, հայրենասիրական, ինչ որ մենք մինչև հիմա ունեցել ենք, ինչ որ մենք մինչև հիմա լսում ենք։ Արցախը մենք կորցրել ենք ամբողջությամբ։ Արցախի նկատմամբ հայկական վերահսկողություն գոյություն չունի բացարձակապես։ Արցախի մի մասը վերահսկում է Ադրբեջանը, մյուս մասը բարեբախտաբար դեռևս Ռուսաստանը։ Արցախյան պատերազմում Ադրբեջանը չի հաղթել։ Պատերազմները ավարտվում են մայրաքաղաքներում։ Ադրբեջանը Ստեփանակերտ չի հասել։ Ադրբեջանի վիճակը ըստ էության ավելի լավը չի հիմա, քան մերը։ Ուղղակի դրանք ավելորդ պաթոսով նրանց մոտ էլ հիմա ավելի շատ զգացմունքայնություն նաև նրանց մոտ։ Այդ ֆիզուլի 70-ական դրանք անմիտ պրոպագանդիստական ծախսերը, որոնք ոչ մի տնտեսական, ոչ մի քաղաքական նշանակություն չունեն։ Բայց բարեբախտաբար, ստե Արցախում որոշակի հատվածում դեռևս մնում է հայ բնակչություն, որի ֆիզիկական գոյությունը ուղղակի ապահովում են ռուսները։ Արցախ այսօր մենք որպեսզի կարողանանք գնանք, ես գնացել եմ պատերազմից հետո Ստեփանակերտ, մեզ թույլատրողը ոչ ադրբեջանցիներն են, ոչ չինացիները, ոչ ֆրանսիացիները, ոչ ամերիկացիները, ռուսներն են։ Արցախ այսօր ռուսական տարածք է, որտեղ ապրում է հայկական բնակչություն։ Բայց մենք այսօր ունենք շատ ավելի մեծ վտանգ, նաև պրագմատիզմի տեսանկյունից։ Ադրբեջանի նախագահն ասել է, ոչ, Նիկոլ Փաշինյանի սեղանին դրված է փաստաթուղթ, որով պետք է ապահովի միջանցք Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Այդ գաղափարը առհասարակ մեր իրականություն բերել է Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, որովհետև ընդհանրապես Ադրբեջանը Նախիջևանի հետ կապելու գաղափար երբևէ չի քննարկվել այդ կոնֆլիկտի պատմության ամբողջ ընթացքում։ Թե ինչ ձևով Ադրբեջանը կապված է Նախիջևանի հետ, դա երբևէ որևէ մեկին չի հետաքրել, դրան մինչև հիմա էլ կապ ունեն։ Բայց այդպիսի հարց, որ դրա հետ պետք է մենք առանջություն ունենանք, երբևէ այդպիսի հարց չի դա, այդ հարցը մտել է օրական նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, և այդ հայտարարությունը ստորագրող հայկական կողմից մարդը մինչև հիմա չի ասել, թե ինչ կապ ուներ առհասարակ Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապելու խնդիրը Ղարաբաղի պատերազմը կանգնեցնելու հետ։ Ինչի է նա առհասարակ դա բերել մծրել օրակը, մծրել է հերիք չի, հիմա էլ չի կարողանում դրա համար լուծումներ գտնել։ Եվ հիմա ասում եմ, ես ճանապարհի, միջպետական ճանապարհի ես հատվածը տալիս եմ, որպեսզի միջանց, այդ ով ասում քեզ, որ դու պիտի միջանց տաս, ով ասում, որ դու պիտի ճանապարհ տաս, ինչ գործ ունես դու այդ ճանապարհների հետ։ Այդ ճանապարհը կառուցվել է 1964 թվականին, այդ ճանապարհը միջպետական ճանապարհ է հիմա, որով իրականացվում են միջազգային բեռնափոխադրումներ տիր համակարգով։ Այդ ճանապարհը չի կարող անցնել որևէ երկու երկրի տարածքով։ Այդ ճանապարհը չի կապում իրար հետ ոչ մի երկու ադրբեջանական բնակավայր։ Այդ ճանապարհը չի ոչ մի ադրբեջանցի, Ադրբեջանի 9 միլիոն քաղաքացիներից ոչ մեկը այդ ճանապարհով չի երթևեկելու, որտեղ տեղ չունի գնալու այդ ճանապարհով։ Եվ եթե հայ-ադրբեջանական սահմանը սովետական քարտեզներ բավարարում է, սովետական միություն գոյություն չունի, Հայաստանի և Ադրբեջանի միջև մարդկության պատմության ընթացքում սահման չի եղել, ոնց որ հիմա չկա սահման Արագածոտնի և Արմավիրի մարզերի միջև։ Ում դասագրքերում ուզում ալ լինի, ում շտաբերում ուզում ալ լինի, սահման նոր պետք է գծվի, իսկ այդ սահմանը պետք անցնի անվտանգության գծերով։ Ինքն է տվել հրամանը, խոստովանել է ազգային ժողովը, որ ինքն է տվել հրաման, Վաղարշակ Հարությունյանը կատարել է այդ հրամանը, որ մեր զորքերը հետ կան։ Նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարության մեջ նշված է, որ զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ այդ պահին գտնվում են։
եթե ինքը տվել է հրաման հետ գալու որ քու պատույի շրջանը պիտի վերադարձնի ադրբեջանին, քու պատույի շրջանը վերացական ազգացություն է։ Դու թույլ ես տալի, որպեսզի իրանք հետ առաջ գան, այնքան ինչքան որ դու ես թույլ տալի։ Եվ եթե հայկական կողմից իրափոխարը լինել նորմալ բանակցող Ռուսաստանի նախագահին ասել, որ սա ոչ միայն Գորիսի խոշորացված համայնքի բնակավայրերը, Գորիս կենտրոնի հետ կապող, Սյունիքի մարզի համայնքները Կապան մարզկենտրոնի հետ կապող, այլ նաև ԵԱՏՄ-ի ճանապարհը, որովհետև Իրանի և Հայաստանի ԵԱՏՄ-ի միջև կնված ազատ առևտրի համաձայնագիր և Իրանի և ԵԱՏՄ-ի միակ ցամաքային սահմանը, դա հայ-իրանական սահմանն է և այդ ճանապարհն է կապում մեզ Իրանի հետ որպես ԵԱՏՄ երկիր, մեր ԵԱՏՄ գործընկերների։ Եվ հիմա այս պարագայում, երբ որ ադրբեջանցները ներխուժել են Սյունիքի մարզի տարածք և իրանց արդեն վայք Սիսիան միջպետական ճանապարհից իրանց հեռու է ընդամենը 3 կիլոմետր, ընդամենը 2 պիկապ Կարայիշի կամնի ճանապարհի վրա և ամբողջ Սյունիքը հայտնվել է շրջապատման մեջ։ Եվ այս իրողությունների պայմաններում մենք ինչ դիմադրողականություն ենք դրան ցույց տալու։ Ինչ հայրենի բանակի մասին ինչ երկ ուզում ենք, երկեք։ Պատմական երկերից մինչև վերջին երկերը, այսօր մեր պաշտպանության նախարարը Սուրեն Պապիկյանն է, մեր գլխավոր շտաբի պետի դեմ հարուցված է մեղադրանքը, շտաբի պետի տեղակալի դեմ հարուցված է մեղադրանքը, մյուս տեղակալի դեմ ոչ միայն մեղադրանքը հարուցված, այլ նաև կալանավորված է նա։ Ինչն է փոխվել անցած տարվանից մինչև հիմա։ Փոխվել է մի բան, որ Ադրբեջանը ավելացրել է իր սպառազինությունները, լրացրել է իր կոչված զենքի պաշարները իր նույն ավանդական աղբյուրներից, այդ մեկ տարվա ընթացքում մենք ոչ մի էական հոգողություն չենք ունեցել։ Սյունիքի վտանգը կարա լինի հիմա, կարող է մենք հիմա ասենք խոսում ենք, ու իրաց որ որոշում կայացվի և մենք կորցնենք առասարակ Սյունիքի նկատմամբ որևէ վերահսկողություն։ Եթե որևէ մարդիկ կան հիմա ու Հայաստանում ինչն է վտանգավոր, այս հակառուսական հիստերիան, որը պետական մակարդակով իրականացվում է։ Հայաստանի անվտանգության խորհրդի 9 անդամների պաշտոններից մեկը Թափուր է, 4-ը ակնհայտ հակառուսներ են։ Մենք խոսում ենք միայն Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու մասին, բայց ողջ ու առողջ նորից կյանքը վերադառնում անվտանգության խորհրդի քարտովարը, որը ակնհայտ հակառուսական հիմա շատ վտանգավոր հայտարարություններ անում, որովհետև նա հանրային հեռուստաընկերության ասում է, ես կոչ եմ անում Ռուսաստանի կատարի իր պարտավոր պայմանագրային պարտավորությունների 97-ին, բայց պաշտոնական նոտա չեն տալի Ռուսաստանին աջակցության համար, այսինքն ասենք ինչ մանիպուլյացիա էր, որ հասարակության մեջ տրամադրությունները ստեղծում, որ մենք ռուսներին դիմել ենք, բայց ռուսները մեզ չեն օգնում, բայց իրականում չեն դիմում ռուսներին։ Միջպետական հարաբերություններում ոչ մի պետություն առավել ևս Ռուսաստանը չի մտնելու Հայաստան առանց պաշտոնական դիմումի, նա չի կարող միջազգայինորեն համարվել ագրեսոր երկիր, ներխուժի ուրիշ պետության սուվերեն տարածք, քանի այդ պետությունը չի խնդրել աջակցություն։ Էլ ինչ ասել են մարդիկ, 3 Ռուսաստանի նախագահը արտաքին գործերի նախարարության կոլեգիայի ընդլայնված նիստում ասել է, որ մեր խաղապակ կոնտինգենտի ներկայությունը կարա փրկի իրավիճակը, եթե դա ակնհայտ է, տեսեք ինչ տեղ ունեցավ նոյեմբերինից հետո։ Այդ մարդիկ նույնիսկ մեզ աջակցելու համար աշխի առնելով իրենց որոշը և Սյունիքի մարզում, և Մեղրիում, ես իմ աշխով եմ տեսել, Երասում, Սուրենավանում, Պաուր Սևակյում, տեղակայված էին ռուս սահմանապահ ծառայության ստորաբաժանումներ, դա խաղապահ, Արցախի խաղապահ միսիայի բացարձակապես ոչ մի կապ չունի։ Մարդիկ իրենց սահմանապահներին, անվտանգային, դաշնային ծառայության սահմանապահ զորքերի ստորաբաժանումներ են բերել մեզ աջակցություն ցուցաբերելու համար։ Եվ նրանց շնորհիվ էր, որ մենք օգտվում էինք Գորիս Կապան ճանապարհից անխափան, քանի նրանց դրոշը դրած էր ընդեղ, իրենց պոստը կանգնած էր ընդեղ, մեր մեքենաները ազատ տեղաշարժվում էին։ Բայց ես մի հոգի լինելով ասում եմ, ոչ, դա Ադրբեջանը, ինքն է Ադրբեջանը, չի ասում, որ դա իմն է։ Լսենք, որ Ադրբեջանի նախագահը ասի, որ դա իմն է, ինքն է ասում։
Եվ իր ասելուց հետո ակնհայտ է դառնում, որ այդ ռուսները այլևս այնտեղ չեն կարող մնան։ Ռուս սահմանապահը չի կարող գտնվի Ադրբեջանի տարածքում, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտոնյաների տեսակետը Երևան մեղրի միջպետական ճանապարհի վերաբերյալ նույնն է։ Նույնիսկ վեճ չկա, որ այդ մարդիկ վեճի քննարկման մասնակցեն։ Իր համար պայմանական անուններ ստեղծել Ջուբերդու։ Ուրեմն ասես մի հատ հիմար թուրքական անուն։ Էյբար ի՞նչ կապ ունի չասնի։ Գոյություն ճունեցող բան ասում։ Նույնիսկ ինքը կարա ասի Իջևանը նա չի գա Թուրքիայում դա ասես իսկ քաղաքը։ Երասը չի գիտեմ նա Թուրքիայում դա ասի Զա հանդուն է այսօր ես ինչ եմ ուզում եմ եզրա բակեմ դրանք եթե ժամանակը չեղում է այսօր պետք է ուղղակի օգնություն խնդրել Ռուսաստանից Հայաստանի Հանրապետությունը մենք անտեր երկիր ենք այդ որ ասում ենք քաղաքական ուժեր ուսացություններ մոռացեք Հայաստանը դες բան գոյություն չունի 88 թվին Հայաստանում քաղաքական ուսացություն չի եղել հիմա էլ չկա Այդ որ իրանք ասեն թե քուսակցությունը կոչվա դեմոկրատական քուսակցություն, Փեչատունի, Գրասենյակունի նախագահում է չի նշանակում որ ինքը կա։ Եվ որ մենք դասում հանրապետական քուսակցություն, գրող լոգոյա դերերը, այն չի նշանակում որ ինքը կա։ Բոլոր ինստիտուտները Հայաստանում տոտալ վերածել են Հայաստանում այսօր իշխանության դեպի դստաց ան մի մարդ, որը ոչ իր ժողովրդի վստահությունն է վարել։ Այդ կերծված ընդրությունները հիմքին ունեն մի հայոց եկել 600 000 մարդու։ Չի եղել ընդրություն Հայաստանում, իշխանազարդում է եղել։ Ոչ հասարակության վստահությունն է վայելում, ոչ միջազգային վստահությունն է վայելում, ոչ միջազգային խափում է բոլորին։ Պեսկովը հայտարարեց նոյեմբերի 9-ին պետք է Սոչիում լինի հանդիպում, նշանակում է համաձայնեցրել են, չէ՞ որ հայտարարում։ Խափումը ու չի գնում այդ հանդիպմանը, չկա Հայաստանը բարեկամ չունի, այսօր մենք պետք է մեր ժողովրդի ինքնությունը փրկելու համար ժամանակավորապես գոնե հրաժարվենք այդ բոլոր տեսակի միֆերից եւ ուղիղ ռուսական աջակցությամբ փորձենք փրկել մեր կենսագոյությունը հետագայում ունեցած անկախությունը վերականգնելու երազանքով։ Շնորհակալություն։